Անգլերեն 3-րդ դասարան, դաս 3. Մենք կրկին շարունակում ենք սովորել he, she. Այս անգամ սովորելու ենք, թե ինչպես ենք տալիս հարցը անգլերենում. Եթե սովորական խոսակցական լեզվում ասում ենք he is կամ she is, ապա հարցի դեպքում փոխվում են by-ի եւ դերանունի տեղերը. Մեր դեպքում by-ը is-ն է, իսկ դերանունը he-ն կամ she-ն։ Տեղերը փոխելուց ստանում ենք is he կամ is she, is he 8, նա 8 տարեկան է, yes, he is, այո, նա 8 տարեկան է։ Ինչու չենք ասում կրկին թիվը, որովհետև անգլերենում արդեն իսկ պարզ է դառնում, թե ինչ պատասխան է։ Is she 9, նա 9 տարեկան է, no, she isn't, ոչ, նա 9 տարեկան չէ, she is 10, նա 10 տարեկան է։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել երկու արտահայտություններին. Yes, he is և no, she isn't. Այո, այդպես է, ոչ այդպես չէ։ Այս երկու արտահայտությունները կարող են հանդիպել բազմիցս, որովհետև նրանք պատասխանում են գրեթե բոլոր հարցերին։ Հաստատելու դեպքում ասում են yes, he is, իսկ բացառելու դեպքում no, she isn't. We learn and play. Մենք սովորում ենք և խաղում։ Եթե սովորական խոսակցական լեզվում ասում ենք he is 8, ապա հարցի դեպքում is-ը գալիս է առաջ և ասում ենք is he 8, նա 8 տարեկան է։ We speak, մենք խոսում ենք. Ask your friend about his, her age. Հարցրու ընկերոջդ իր տարիքի մասին։ Ինչու է գրված his և her, իհարկե սա քերականորեն մենք դեռ դասագրքով չենք անցել, բայց his ասում ենք, երբ խոսում ենք տղայի մասին, her ասում ենք, երբ խոսում ենք աղջկա մասին։ Եվ այսպես, օրինակում տրված է, is he 10, նա 10 տարեկան է, yes, he is, այո, նա 10 տարեկան է, no, he isn't, ոչ, նա 10 տարեկան չէ, he is 9, նա 9 տարեկան է։ We learn, մենք սովորում ենք, how old is he, կամ how old is she, քանի տարեկան է նա։ How old is he, ասում ենք, երբ խոսում ենք տղայի մասին, how old is she, ասում ենք, երբ խոսում ենք աղջկա մասին։ Միշտ պետք է հիշել, հին տղային է ուղված, շին աղջկան։ He is, she is. How old is he, քանի տարեկան է նա։ He is 11, նա 11 տարեկան է։ How old is she, քանի տարեկան է նա, այս դեպքում հարցը տրված է աղջկան։ She is 12. Նա 12 տարեկան է։ Ask and answer. Հարցրեք և պատասխանեք. How old is he? Քանի տարեկան է նա? Այս դեպքում նկարում տրված չեն թվեր, բայց կարող ենք ինքներս ասել։ Օրինակ, պարան խաղացող աղջկա համար հարցը կտանք. How old is she? Քանի տարեկան է նա? She is 7, նա 7 տարեկան է։ Կոշիկի կապերը կապող աղջկա համար կարող ենք ասել. How old is she? Քանի տարեկան է նա? She is 5, նա 5 տարեկան է։ Այսպես կարող ենք հարցնել նկարում պատկերված բոլոր երեխաների համար։ Պարզապես պետք է հիշել, որ տղաների դեպքում հարցը տալու ենք How old is he? Եվ պատասխանելու ենք he is, իսկ աղջիկների համար հարցը տալու ենք how old is she, եվ պատասխանելու ենք she is.